Հանրապետության նախագահի հրավիրած խորհրդակցությանը մասնակցել են այն շինարարական կազմակերպությունների ղեկավարները, ովքեր պետական պատվերի շուրջ 70%-ն են իրականացնում։ Խորհրդակցության հայտարարված թեման կապիտալ շինարարության բնագավառում եղած խնդիրներն են և աշխատանքների արդյունավետությունը։ Խոսվեց և աշխատանքների որակի և ժամանակակից տեխնոլոգիաների կիրառման մասին, սակայն առանցքային հարցը մի շարք կազմակերպությունների աշխատավարձի մասով ունեցած պարտավորություններն են։ Այս երակցող վարպետները հիմա աշխատում են Ղարմետաքս կոմբինատի տարածքում։ Մի քանի ամիս առաջ այլ շինհարթակում էին աշխատում։ Աշխատավարձ չստացողները միայն նրանք չեն։ Քաղաքաշինության նախարարության դիտարկմամբ 3 կազմակերպություն բանվորներին չի վճարել փետրվարից, 3 մարտից, 8 ապրիլից, 4 մայիսից։ Շինարարական կազմակերպությունների ղեկավարները այս խնդրի վերաբերյալ իրենց բացատրությունները ներկայացրին։ Մի մասը լրացուցիչ կատարված աշխատանքների արդյունքում է պարտքեր կուտակել։ Քաղաքաշինության նախարար Կարեն Շահրամանյանի բացատրությամբ հետաձգված վճարման պայմանով աշխատանքը ոչ բոլոր կազմակերպությունները ի վիճակի եղան իրականացնել։ Կառավարությունում կարծում են, որ շինարարության ոլորտից շահույթի արտահոսք կա, այդ իսկ պատճառով ազատ միջոցներ ընկերություններում չեն մնացել և նրանք դիմել են պարտքերի։ Ընկերությունները պարտք են միմյանց շինարարական խանութներին ու շինանյութ արտադրողներին, որոշներն էլ աշխատողներին։ Նախագահի առաջին հանձնարարականը այդ կապակցությամբ էր արգելել լրացուցիչ աշխատանքների կատարումն ընդհանրապես։ Երկրորդ հանձնարարականը վերաբերում էր չվճարված աշխատավարձերին։ Առաջիկա օրերին մոտ 1.5 միլիարդ դրամ է ուղղվելու կապիտալ շինարարության բնագավառին։ Լրացուցիչ շուրջ 200 միլիոն դրամ կազմակերպությունները կստանան նախորդ ամիսների աշխատավարձի մասով պարտքերը մարելու նպատակով, և որպեսզի պետական գումարները բանվորներից բացի այլ հասցեատեր չունենան, գործընթացը գտնվելու է կառավարության հսկողության տակ։ Լուսինե Ավանեսյան, Մհեր Մկրտչյան, օր։